պրոցեսների հետ կապված այդ բայց մենք ունեցել ենք թիկունքից ունեցել ենք քշտամիներ, դավադիր ուժ ենք ունեցել եւ այդ դավադիր ուժը ոչ ավել ոչ պակաս մեր իշխանությունները են ելել չեն կարողացել կազմակերպել ոչինչ չի արվել բանակի համար ոչինչ չի արվել եւ այսօր ծնկի եկած վարչապետ կոչեցյալը Նիկոլը ինքը չի կարող արդեն առաջ տանել այս մեր երկիրը դու գնացել ես դու թուրքի ոտքերն ես լպստել դու սպիտակ դրոշ ես բարձրացել, մեր բոլորիս ծնկի ես բերել, մեր բոլորի մեր հոգիների վրա քո ոտքերը տրորել ես, ինչ ես ուզում, եթե մի փոքր մարդ լիներ դա, մի փոքր հայ լիներ, մի տոկոսանոց հայ լիներ, ինքը պետք է հրաժարվեր, դու ոնց կարող ես գնալ բանակցային սեղանի շուրջ նստել Ալիևի հետ, մի մարդ, որ քեզ ասում է թոզ մի շտար, դու թոզ մի շտար ես եղել, Նիկոլ, դու ոնց ես նստելու, թե քեզ ծիծաղում են եւ ցավոք սրտի նրա վրա ծիծաղելով մեր վրա են ծիծաղում հեռացի Նիկոլ հեռացի գնա ես ժամանակին հիշում ես չէ քո աչքերի մեջ նայելով ինչ ասեցի ես ասեցի դու ով ես ինչ երևույթ ես ինչի ծնունդ ես նորից կրկնում եմ որ դու այդ ամեն ինչի ծնունդ ես ես ուղղակի մի քիչ ավելի մեղմ եմ ասել մտածել եմ որ քո մեջ կարող է ինչ-որ մի մարդ լինի չկա դու ոչնչություն ես հերացի գնա ինչ ես ուզում ես մարդկանցից ինչ ես ուզում դու հայ ժողովրդից հերիք չեղավ արդեն բաժանել ես մաստատել ես ես մեր երկիրը եւ նաեւ ուզում եմ դիմել այն մարդկանց ովքեր եթե մի փոքր հայրենասիրություն կա իրանց մեջ ինչ եք նստել Facebook-ներում ինչ եք նստել ձեր տները Փոքրուն մեր ու մանուկով հավաքվում եք, գնում եք Նիկոլեի գորում, այսօր ձեր երկրի մասին է խոսքը գնում, մեր հայրենիքի մասին է խոսքը գնում, ինչ եք նստել, ինչ եք վեր ընկալ ձեր տները, ասելիք չունեք, խնդրեմ Նիկոլ նորից ֆեյքերիդ բանակը բաց թող մեր վրա, հետո, ստեղ իշխանության կռիվ չկա, իշխանությունը փողոցում նետվածա ոչ մեկին պետք չի, միայն քեզ ա պետք, դու ես այսօր իշխանության աթոռի կռիվ տալիս, ոչ մեկը, ոչ մի կուսակցություն, մի եղեր ես կա սրիկա, վախացնելով ազգային անվտանգության ծառայություն ես տանում, տար, պահի, փակի, այսօր ավելի ինքան լկտության սահմաններն եք արդեն անցել, դուք արդեն հա երեք պատերազմի մասնակցիլ, բերել ես իր որդիների հետ այդ մարդը կռվում սահմաններ պահում, ում ես այսօր դու ձերբակալում, ում ես պահում, Ես կո թայֆել մեռանա ամիսներով ասում էինք։ Մենք այսօր իմ խիստ ինչ-որ տեղ նաև հանգիստ է, որովհետև ամիսներ շարունակ մենք դրա մասին ասել ենք։ Մենք կոչ ենք արել։ Ուզեցել ենք որ ձեր մեջ մի քիչ մարդն արթնանա։ Մյուսներին կոչ ենք արել որ դուք ժողովուրդ մի քիչ ուշադիր եղեք, հասկացեք ի վերջո ինչ է տեղ ունելու։ Եվ արդյունքում ինչ եք մեկ ստանում։ Նույնիսկ այս պարագայում սրիկայաբար փորձում է մեղավորներ գտնել զինվորականներին։ Սրիկայաբար փորձում է նորից էլի ժողովրդին փախտում են մեր ժողովուրդը չի փախել մենք կամք ունենք մեր ժողովուրդը կամք ունեցել մինչև վերջ պայքարելը դու չես ապահովել դու ոչնչություն հեռացի այստեղից ինչ ես ուզում ի վերջո բոլորը մեղավորում են բացի քեզանից ես չգիտեմ նորից էլ ասում եմ ժողովուրդ սթափվեք ստե իշխանության կռիվ չի գնում Ստեղ մեր հայրենիքի մասին է խոսքը գնում, մեր պետության մասին է խոսքը գնում, մեր սահմանների մասին է, մեր երեխաների ապագայի մասին է խոսքը գնում։ Կամ ստափվեք, կամ հեռացեք, լրիվ, այդ ովքեր որ կակ միջև հիմա բալետ եք անում, Նիկոլ եք գոռում։ Ամուտ է ուղղակի խայտառակություն է։ Նախկինները զզվացրեցիք արդեն նախկիններով։ Ինչ եք ուզում նախկիններով։ Եթե նախկինները պահել էին այս երկիրը, բերե հասցրել են միջև հիմա։ Լափում եք, բյուջեն եք լափում, պարգևավճարներ եք ես իրավիճակում էլի պարգևավճարներ եք ստանում, ես ածել ուզածը, նախկինները տարան, ինչը տարան, լսի ես էլ սև եմ,
սպիտակն էլ ա ուզում, ես էլ եմ ուզում, բոլորս էլ ուզում ենք, որևէ մեկը միջև դատական վճիռ ունես որևէ մեկի լափածների մասին, բա վերադարձնեիր, արա, բա վերադարձնա, ումից ես ուզում, իշխանությունը քո ձեռնա, 2.5-3 տարի արդեն մենակ լսում եք ոստիկանություն ԱԱՑ-ը, ոստիկանություն ԱԱՑ-ը, զզվեցիք արդեն, հոգնեցիք լսելով ոստիկանություն ԱԱՑ-ը, ուրիշ բան չգիտես, արա ուրիշի հերոսի անուն չգիտես, անելիք չունես, արա դու եթե դու կնոջը չես կանում, ղեկավարես, կնգատ հետ մեր, ինչ անում ընդ, արա, տիկտիկի ա գնացը կնիկատ, հետ մեր, իշկան կարելի ա վարկաբեկել, ուրեմն ես ժողովուրդը, հայը չեր կարողանում պայքարել, հայ տղամարդը չեր կարող պայքարել, կնգատ էրոտոննա գնացել պայքարելու, արա ինչքան կարելի ա վարկաբեկել, եվ ինչքան մարդ պետք ա լկտիություն ունենա վերջի հարցազրույցի ժամանակ նորից, կառուցվածքային փոփոխություններ, սա չարդարացվեց, զորակոչը չարդարացվեց, բայց տեսնում եք, այս սնունդը ոնց արդարացրեց, բիզնեսը դա կնգատ, արա, ես ուրիշ բան չեմ կարա մտածել, ներողություն եմ խնդրում, որ մի փոքր ասենք ավելի էմոցիոնալ ես ամեն ինչ ասել, բայց ալ կերպ հնարավոր չի, ոգևորվել եք, որ Ադրբեջանը միջև ժամանակատվե, Ալիևը ժամանակատվե, որ միջև դեկտեմբերի 25-ը զորքերը հանեք ընդեղից, հա, ոգևորվել եք, Ալիևն արդեն է հնարավորություն տալիս, նախկիններից ես խոսում, նախկինների դիմացը կանգնում էր, դողում էր, հիմա գնացել ես խեղճու կրակի նման, այն ժամանակ խեղճու կրակ էիր, բայց կան Արցախի 80%-ը տվող մարդը, ո՞նց կարա բանակցություններ վարի, ո՞նց, կա այդպիսի մեկը, որ կարող է ինքը իր ուղեղի մեջ տեղավորվում, որ ծնկի եկածը, ստորացածը, մեր ժողովուրդը չի ստորացել, հայ ժողովուրդը չի ստորացել, մեր բանակը չի ստորացել, դու ես ստորացել, դուք վերեցիք վերջում ասում այդ լկտյության աստիճանին, ինչի եք նայում ինչքան եմ կորցրել, նայեք ինչքան եմ պահել, հերոսի կոչում պիտի տանք ես, հա, ուզում ես հերոս դառնաս, ոչ դու տվեցիր, իսկ այդ ամբողջ պատճառային դիվանքային կապը դուք նայեք, ինչի մենք հասանք այդ վիճակի, ինչի կամավորները գնում էին միջև ռազմաճակատ, այդ առաջի գիծ չէին հաստում, ինչի վայնկամատները կանչում էին ու չէին տանում հետեին ուղարկում, ինչի, սրա պատասխանով պիտի տայի վերջո, եթե ոչ դու, ումից ես ուզում էսօր, ում ես նորից էլի մեղավոր հանում, ես էլ չլինին կորոնավիրուսը, մարտի 1-ին օֆիցիալ հայտարարում ես, մինչև մարտի 13-ի կարոչություն ես անում, սահմանադրական ժողովրդի ակնարկներին չգիտեմ ինչ մակարոն կախելով, ազգային ժողովուրդ բռնազավթեցին, հեսա ներդրումներ կլինեն, սահմանադրական դատարանը բռնազավթեցին, ներդրումներ կլինեն, եւ հետո վերջին հաշվով ես ինքս նաեւ այս գործով որպես կասկածյալ եմ ասում, լսիր Նիկոլ, որևէ մեկին ձեր չի տալիք ես պանել, ես շոուները վերջացրու, ընդհակառակը բոլորն հասկանում են, որ դուք մի մեծ ցանց եք, քեզ պիտի մենք բոլորս փայփայենք, որ այդ ամբողջ ցանցը կարողանանք բացահայտել, միայն քեզանով ոչինչ, այդ քեզ ով որ բերել ա, մի գուցե նրան ձեռնտույա կող վիզը պոկելը, բայց մեզ այս տղաներին պետք չի, Աշոտ Մինասյանին պետք չի, մարտական դիրքերում կռված տղուն պետք չի, մենք պիտի ձեր ողջ այդ ագենտուրային այդ ցանցը պիտի կարողանանք բացահայտել, այնպես որ վերջացրեք այս շոուները, անիմե շոուներով եք նորից էլի զբաղված, եթե կան նորից էլի անգետ մարդիկ, ես ուղղակի չգիտեմ անհայրենիք մարդիկ, դա արդեն իրենց խնդիրն է, եւ ես այսօր էլ իմ ֆեյսբուքյան էջում ես գրառում եմ, արա չես կարող վախացնել, չես կարա, պետք ա կնստեմ, 10 տարի էլ կնստեմ, չնայած դուք այդքան, դուք ոչինչ չեք, դուք ինչ պիտի կարաք, դուք նույնիսկ նորմալ քրական գործը կազմել էլ չգիտեք, արա, ես չգիտեմ ուղղակի էլ արդեն, էլ արդեն նյարդերներս արդեն տեղի ա տալիս, բայց էլի մեկ անգամ եւս կրկնում եմ, Նիկոլ, դու մեզ ողջ ես պետք, մենք պիտի փայփայենք, Նիկոլ, քեզ, ոչ մեկը քեզ ձեռք չի տալու, մենք պիտի փայփայենք ու բոլոր ժողովուրդը, ողջ ժողովուրդը պիտի տեսնի, բոլորը պիտի տեսնեն դուք ո՞նց եք երկում, ո՞վ բերեց քեզ, ովքեր բերեց, այդ ինչ ցուցակով այդքան մարդիկ եկան իշխանություն տարբեր պաշտոններ զբաղացրեցին, որտեղից 13 հոգով քայլեցին, մեկ էլ 88 հոգի այդ լնգու լավազներին բերեցին, լցրեցին ազգային ժողով, այ մանկուրտներ, մինչև հիմա նոր 88 եք, 90 եք, չգիտեմ մտել 88 + 1 եք,
Էսա դարձել մեր երկիրը, հա? Արման Բաբաջանյանն այսօր էլիտա, հա? Դանիել Իլյուսյանն այսօր էլիտա. Վազգենը բանը Սարգսյան Արամ Վազգենի ամոթ չես անում, այա աղբորը դու ոչնչություն, միակ բանն էնա, որ դու Վազգենի աղբերն ես եղել, բա գրկած Նիկոլի հետևը գրկած ման էր գալի, աղբերը ազատագրում էր հողերը, Արամ դե խոսա, խոսացեք! Մեզ ավելի քան միասնությունը պետք, այո մեզ միասնությունը պետք, որովհետև դուք տարանջատեցիք, դիլիմ-դիլիմ արեցիք այս ժողովրդին, բայց ոչ միասնություն այս ազգադավ Նիկոլի շուրջը, ոչ նրա շուրջը, ով պիտի գա Նիկոլից հետո բազում այդպիսի հարցեր են ընչում, այ հիմա ժողովուրդը ինքը կորոշի, ժողովուրդը ինքը կորոշի, եւ ընդ որում եթե կգտնեն նախկիններից, թող լինեն նախկիններից, հերիքա վախացնես նախկիններով, հերիքային ստորի նման անդատ ասելով լապեցին, դու ես պատասխանատուն, եթե լապել են ու միջև օրս բացահայտված չի, դու ես պատասխանատուն, հիմա էլ սրիկայաբար ստորաբար նստել ես կառավարության առաջին նիստին, ասում ես գույքի ասենք անօրինական գույքի բռնազաստան մասին ես մտածում, մի քանի ասենք տգետներն էլ մտածում են, թե հեսա Գագիկ Ծառուկյանի Ռոյս Ռոյսներ արգրավելու են, ինքը Ռոյս Ռոյսով ամագալու կամ պալատներում, այ ինքը ապրելու, չէ ժողովուրդ, չհասկացաք, որ սա խափում է, չեք հասկանում, որ սրիկայաբար խափել է և խափում է, հեռանկար չունես Նիկոլ, դու քաղաքական դիակ ես, ոչ միան քաղաքական դիակ ես, դու որպես մարդ, էակ, էյություն, դու ոչնչություն ես, հետևաբար քո կյանքը ոչ միան մեզ ոչ մեկիս էլ պետք չես, դու ուղղակի հեռացիր, հեռացիր, թող մենք ինքներս հասկանանք ինչ ենք անելու, մեր երկիր ինչպես ենք ես իրավիճակից փրկելու, դու չես կարող, դու տարել ես արդեն կործանման, դու տարել ես, ձեր ապաշնոր քանի ամիս առաջ ասում էինք, սրա ապաշնոր այս ժողովուրդ, ճիշտ էր ասում, դուք եք մեղավոր, որ ինք այսպիսի ապաշնոր իշխանություն ձևավորվեց, այսպիսի կառավարություն ձևավորվեց, բայց ինքներս պիտի կարողանաք մեր ուժ գտնել, վեր կանգնել ամեն ինչից և հասկանալ, որ այսօր մեր պետության, մեր հողերի, մեր անվտանգության խնդիրն է, մեր երեխեքի ապագայի խնդիրն է, այսօր դրսերում մարդիկ արդեն ստորացած են ման գալիս, ադրբեջանցին ռիս չի անում ուղիղ որևէ վատ խոսք ասել, բայց կողքի սեղանում նստած ինքն ասում է, տեսակ ոնց կզծրինք հայերին, ու իրանք ոչինչ չեն կարողանում անել, 25 տարի հաղթանակած մենք ժողովուրդ ենք, ինչ արեցիր, ուր բերեցիր, հասցրեցիր, չկասկածել հարբած վիճակում նստում ես, կասպես չկասկածել հրամանատարական հմտություններին, ունակություններին, ես միշտ եմ կասկածել, հիմա էլ եմ կասկածում, նախկինում էլ եմ կասկածել, դու չես կարող, այսօր նաև ես իմ դիմում եմ իմ նախկին գործընկերներին, ոստիկանության աշխատակիցներին, դիմում եմ նաև ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին, հարգում եմ ձեր համազգեստը, հարգում եմ ձեր ծառայությունը, բայց այստեղ այսօր իսկապես իրավիճակ է փոխվել, հարգելիներս, ում եք պաշտպանում այսօր, ումից ում եք պաշտպանում, հայրենասերներին նեղում եք և պաշտպանում եք ազգադավին, դուք ինքներդ ձեր մեջ հետևություններ արեք, առանձին զրույցների ժամանակ բոլորդ էլ համակարծիք եք մեզ հետ, բայց չգիտես ինչի վահանները վերցնում եք, թատիկները դնում և կանգնում եք, ժողովրդի նկատմամբ եք ուզում բռնություն կիրառել, այդ նույն Նիկոլը չէր, որ մարտի 1-ի դեպքերի ժամանակ ժողովրդին հանեց ոստիկանների դեմ, ոստիկաններին ծեծում էին, ջարդում էին, սպանում էին, իրանը հոգին փառավորվում էր, հիմա էլ արդեն ոստիկաններին հանում է ժողովրդի դեմ, էսա մի քիչ ավելի աչքներդ բացեք, որևէ մեկը սոված չի մնա, որևէ մեկը սոված չի մնա, բայց այսօր մենք ունենք հոգու սով ունենք, վերջին հաշվով եթե այսօր պատվախնդիր կա որևէ մեկը, նաև Արայիկ Հարությունյանը, պատկերացնում եք, որ մարդ չունենա պետական մտածողություն, եթե անգամ, բայց ես բացառում եմ դա, որ ազգային անվտանգության ծառայության հատուկ ջոկատը գնացել անդեղ և վախեցել գնալ դիրքեր, բացառում եմ, այդպիսին չեն նրանք, բայց եթե անգամ եղել այդպիսի բան, եթե դու ունես պետական մտածողություն, դու իրավունք չունես խախտելու ամենակարևորագույն
մեր ուժային կառույցներից մեկի սյուները։ Ինչից եք խոսում։ Նորից եմ կոչ անում ձեզ, ժողովուրդ, իմ հարգելի գործընկերներ, նախկին գործընկերներ, հարգում եմ համազգեստը, սպայի պատիվն ու արժանապատվությունը, արժանապատվորեն կրեք ձեր կոչումը, կրեք որպես հայ, բայց գիտակցեք, երբեք ու երբեք ձեր չբարձրացնեք մեր ժողովրդի վրա, այս ամեն ինչը անպատասխան չի մնալու, Նիկոլները գնալու են, Նիկոլները ոչինչ են, մենք ենք այստեղ մնալու, մենք ենք այստեղ կանգնելու, և շատ ամոթալի կլինի, երբ որ դու տուն ես գնում հարգելի ոստիկան կամ ԱԾ-ի աշխատակից կամ ՀԿՑ-ի աշխատակից, որ տուն ես գնում, տղատ քեզ հարց չի տալիս, ասի պապա, այս ժողովուրդը սահմանի կռվողների համար են, մեր հայրենիքի համար են եկել հասել ընդեղ, ցրտին կանգնած են, բա դու ինչի ես իրանց դեմ դուրս գալիս, դու դրա պատասխանը կարողանում ես տալ, կամ դու ինքդ քեզ հայլում ես, որ մի հատ նայում ես, նող կանգ չես զգում, թե ես ինչ եմ անում, շարքայինից մինչև վերջ, այսօր 2.5-2.5 տարվա ընթացքում 5 հատ ազգային անվտանգության ծառայության ղեկավար 4 ամիս առաջ եմ ես ասել, այնց անհետ ծակումնա բանության քարամերգեսի մինչեր քարամյաներ, ինչի բերեցիր, ինչի տվեցիր հուշ գախտի փաստաթղթերը դրա ձեռը, մինչև պատերազմը նորից է, իսկ վստահեք, որ գախտնի գախտնյության ռեժիմը պահպանվել է, ես վստահ չեմ, բազում դեպքեր կան, որ ապացուցում են, որ մեր դավադիր ուժերը թիկունքից հարվածել են մեր բանակին, մեր ժողովրդին, ամենասրիկայական մոտեցումներով ամեն ինչ արել են, գալիս են չէ մարդիկ, դեռ գալու են չէ մարդիկ, այդ որ սենց անհետ ծագումնաբանության մարդկանց հագցնում եք համազգեստը, գալու ենք, հեսա գալու ենք, դե եկեք, եկեք, արա եկեք, եկեք, տենանք ում դեմ եք գալիս, այդ պիսիքներ, այսօր կա բան, Նիկոլ կա, ձեզ տվում ասենք, ու ձեր թիկունքն ապահոված է, ոստիկանություն կա, կագեբին կա, մեզ ձեր չի տա, բայց ստեղ էլ կամք կա, ուժ կա, տղամարդ կա ձեր դեմը կանգնած, ու երբեք չմոռանաք հանգարծակի մատ չթափտակ ես այ հայրենասերների նկատմամբ, այն մարդկանց նկատմամբ, որ այսօր գալիս են, մեր ու մանուկով գնում էիք, բանեք, Նիկոլեի գովերքում, ինչի չեք գալիս հիմա, ինչի չեք գալիս, երբ որ խոսում ես, ինձանով բան չի փոխվում, փոխվում է, արի, եթե խելքի ես եկել, արի կանգնի, պահանջեց սրիկայի հրաժարականը,